Տիկին Մանասյան, Տավուշյան դեպքերին անդրադառնանք, ոստիկանության բռնի գործողությունները ընդ որում նաև Բաքրաթ Սրբազյանի հանդեպ, դուք ինչպես եք գնահատում և արդյոք որևէ արձագանք եղել է, դուք այդ մարդկանց հետ խոսել եք, որոնք ոստիկանական նման բիրտուժի, այսպես ասած, արժանացել են ճակերտավոր։ Բնականաբար բոլորի հետ ենք խոսել, նախ սկսեմ նրանից, որ երեք մենք ի սկզբանե հայտարություն ենք տարածել, որտեղ ընդհանրապես անընդունելի ենք համարել հավաքի թե մասնակիցների, թե բոլոր դերակատարների, թե ոստիկանության կողմից որևէ տեսակի բռնության կիրառում, որովհետև բնական է, որ դա իրավաչափ երևույթ չէ, և կոչ են կարել ընդհանրապես զերծ մնալ, նման որևէ գործողություններից։ Անմիջապես իրադարձություններից հետո, երբ այդ թվում ունեցել ենք տարբեր հարցերի վերաբերյալ առերևույթ կասկածներ, ես արագարձականքման խումբ եմ ուղարկել, բոլոր թե ոստիկանական ստորաբաժանումներ, թե նաև բժշկական հաստատություն, բոլորի հետ զրուցել ենք, և բնականաբար առաջիկայում կարծում եմ այդ ամենը ընդհանրացնելու արդյունքում հնարավորություն կունենանք եզրահանգումներ անելու։ Բայց այս պայմանագրությամբ ոստիկանության գործողությունները ինչպես եք գնահատում, պետական ապարատի գործողությունը ինչպես եք գնահատում քաղաքացիների նկատմամբ։ Ես ի սկզբանե նշեցի, որ բռնության ցանկացած դրսևորումը անթույլատրելի է։ Կոնկրետ դեպքի իրարված ուժի որ դեպքի նկատի ունեք։ Տավուշյան այդ դեպքերը, երբ ոստիկանները, ես Տավուշյան դեպքերի մասին եմ խոսում, որ դեպքի մասին եմ խոսում, Տավուշյան դեպքի վերաբերյալ եմ խոսում։ Շարժում քաղաքացիների վրա մեքենան վարեց։ Մենք երեք դրա վերաբերյալ հայտարարություն ենք տարածել, եթե դուք տեսել եք, եթե չեք տեսել, ես երևի թե լուսաբանեմ հայտարարությունը, հայտարարության շրջանակներում հենց անդրադարձ է եղել կոնկրետ դեպքին, մեքենայի կողմից քաղաքացիների լրատվամիջոցներում տարածված այսպես ասած տեղեկություններով քաղաքացիների մեջ մխրճվելու այսպես ասած հանգամանքին, և այո, մենք հատուկ շեշտադրել ենք, որ այդ թվում այս դեպքով բռնության կիրառումը որևէ դերակատարի կողմից ուղղակի անթույլատրելի է, պահանջել ենք այդ հարցի հետ կապված այդ թվում իրավասում արմինների կողմից պատշաճ քննության իրականացում, և բնականաբար, ինչպես արդեն նշեցի, շատ արագ մենք արձագանքում ենք իրականացրել և զրուցել ենք բոլոր քաղաքացիների հետ, ովքեր նախ ազատությունից են զրկված եղել, որովհետև կան նաև ազատությունից զրկված քաղաքացիներ, և մեզ համար կարևոր է նաև նրանցից ստանալ պատշաճ տեղեկատվություն, նրանց հետ տեղի ունեցած դեպքերի առնչությամբ, և բնականաբար նորից եմ կրկնում, մենք ունեցել ենք քաղաքացի, որը նաև մարմնական վնասվածքներ է ստացել և տեղափոխվել է հիվանդանոց, ենք այցելել, իհարկե քաղաքացու հետ հանդիպման վերաբերյալ տեղեկատվություն երեկվանից չեմ կարող փոխանցել, որովհետև այցելել ենք հիվանդանոց, բայց քաղաքացու հետ երեկ չենք զրուցել, բայց քաղաքացու զրույցի արդյունքում եւս տեղեկատվությունը ամփոփվելու է, եւ դրա արդյունքում բնականաբար գալու ենք վերջնական եզրահանգումներ։ Տիկին Մանասյան, Freedom House-ը հակալման հետ կապված ճիշտ է։ Կներեք, էլի քանի որ մյուս լրագրողներ սկսել, կհանդիպեմ Վահեից հետո ձերը, հա, կլսենք։ Հակալման Սուրեն Պետրոսյանի ձերբակալության հետ կապված ճիշտ տեղեկություն։ Մենք Սուրեն Պետրոսյանին ենք հանդիպել, այդ թվում արձանագրել ենք նրա հետ կապված բոլոր իր կողմից բարձրաձայնած խնդիրները, ավելին ասեմ, հետագայում ես խնդրել եմ և հանձնարարել եմ իմ աշխատակիցներին, որպիսի ի սկզբանե ազատությունից զրկման վայրում նրանց հետ հանդիպումից հետո կոնկրետ ժամը լրանալու պահին մեկնեն դարձալ ոստիկանական բաժանմունք, որպիսի կարողանանք երաշխավորել քաղաքացիների պատշաճ ժամանակահատվածում ազատ արձակումը։ Երևի թե տեղեկացված եք, որ բոլորը բացի Սուրեն Պետրոսյանից ազատ են արձակվել, քանի որ եթե ես չեմ սխալվում, այստեղ կա քրեական հանցակազմի հետ կապված տեղեկատվություն, մասնավորապես քրեական գործի շրջանակներում ձերբակալում, այդ համատեքստում եւս քաղաքացիները այս պահին չեմ կարող տեղեկատվությունը փոխանցել, որովհետեւ մենք չենք իրավասում արմինը, մենք պարզապես բանավոր հաղորդակցություն ենք շատ արագ վարել իրավասում արմինների հետ, կարծում եմ իրավասում արմիններից կարելի է տեղեկատվությունը ստանալ, բայց իմ հանձնարարությամբ դեռևս մեր խումբը գտնվում է Տավուշում, եւ այս պահին էլ մենք հստակ գործողություններ ենք իրականացնում քաղաքացիների պաշտպանության։ Տիկին Մանասյան, Freedom House-ը իրավապաշտպան կազմակերպությունն է կոչ արել Հայաստանի իշխանությունները հետաքննել ավելորդ ուժի եւ ամարտկային վերաբերմունքի օրինաչափությունները եւ աշխատել քաղաքացիական հետ։ Ծանոթ եք այս հայտարարությանը, առասարակ Freedom House-ը վերջին շրջանում շատ է քննադատում Հայաստանի իշխանություններին, որ ժողովրդավարության առումով հետընթաց է գրանցել, չնայած որ մենք հենց բաստիոնի մեջտեղում ենք գտնվում ժողովրդավարության, բայց ոնց որ հետընթաց են գրանցում այդ բաստիոնից, առասարակ ոնց կգնահատեք այս միջազգային կազմակերպությունների այս գնահատականները։ Դուք տեսնում եք հետընթաց։
Freedom House-ը մեր լավագույն գործընկերներից է, այդվում իմ որպես մարդու իրավունքների պաշտպան լավագույն գործընկերներից է, եւ ես համարում եմ, որ բնականաբար կարեւոր է, շատ կարեւոր է բոլոր հնարավոր դերակատարների գնահատականները հաշվի առնելը, ինչեւ Freedom House-ի գնահատականը, ես իմ տարեկան հաղորդման շրջանակներում, որը հրապարակվել է, եթե չեմ սխալվում, մարտի 30-ին, արդեն իսկ անդրադարձ կատարել եմ նշված հանգամանքներին, մասնավորապես շատ մանրամասն նկարագրել եմ ոստիկանության կողմից տարբեր ոչ իրավաչափ, այդ մարարավույթ ոչ իրավաչափ երևույթների հետ կապված խնդիրներ։ Ես ինքս իմ տարեկան հաղորդման շրջանակներում պահանջել եմ իրավասում արմիներից նշված բոլոր դեպքերով ոչ միայն քննություն, այլ նաև նշված բոլոր դեպքերի հետ կապված հաղթահարում խնդիրների, որովհետև քննությունը, այո, մի մասն է եւ շատ կարեւոր, այդ թվում մեղավոր անձանց պատասխանատվությունը, բայց դրա հետ մեկտեղ զուգահեռ շատ կարեւոր է նաեւ այս բոլոր երևույթների կանխարգելումը, հաղթահարումը եւ բնականաբար ինքս էլ կարեւորում եմ այդ երևույթների վերաբերյալ ոչ միայն պետական մարմինների կողմից պարզապես պատշաճ արձագանք, այլ դրա հետ կապված պատշաճ կառուցակարգերի գործընթացը։ Իսկ դուք ասում եք, որ հետընթաց կա ժողովրդավարության հարցում։ Ես հիմա ժողովրդավարության հարցերը չեմ գնահատում, ես գնահատում եմ մարդու իրավունքների հետ կապված հարցերը, եւ մարդու իրավունքների տեսանկյունից, եթե դիտարկեք մեր տարեկան հաղորդումը, գրեթե բոլոր ոլորտներում արձանագրել ենք խնդիրներ, կամ ոլորտներ, որտեղ արձանագրել ենք բնականաբար խնդիրների լուծումներ, այդ թվում մեր միջամտությամբ եւ իրավասում արմինների կողմից համագործակցությամբ, եւ բնականաբար մարդու իրավունքների հետ կապված առկայան խնդիրներ, որոնք պետք է լուծում ստանան։ Տիկի Մանասյան, մի ճշտող հարց։ Հիմա ձեր զեկույցները, ասացիք նույնիսկ պահանջել եք իշխանություններից հետաքննել եւ այլն, այս ամբողջը ինչ որ ձևով առարկայական երևում է, ուզում եմ հասկանալ ձեր այս ամբողջ պահանջը, գործունեությունը իշխանությունների համար ինչ արժեք ունի, հետևում են, անցում են ձեր խոսքին, չգիտեմ, գնում են ձեր քայլ ասացի ճանապարհով, թե միայն արձանագրում են, դուք ձեր կողմից եք արձանագրում, իրենք էլ ասում են հետաքննենք ու այդպես ավարտվում է։ Եթե դիտարկեք դարձալ տարեկան հաղորդումը, որովհետև բավականին ամբողջական փաստաթուղթ է, կտեսնեք, որ մի շարք հարցերի հետ կապված նաև հատուկ արձանագրված է, որ խնդիրը հնդացս է ներկայացվել պետական մարմիններին եւ մեր միջամտությամբ լուծվել է։ Այսինքն, երբ որ խնդիրը ներկայացվել է պետական մարմիններին, խնդիրը լուծում է ստացել։ Իմ ասելիքը այստեղ շատ ավելի համակարգային է, որովհետև մի բան է, երբ որ օրինակ մի խնդիր ինձ է հասու դառնում, մի քաղաքացու կողմից, ես դա անմիջապես ներկայացնում եմ պետական մարմիններին, պահանջում եմ լուծում եւ նրանց հետ համագործակցությամբ կարողանում եմ հասնել լուծման։ Բայց մեկ այլ հարց է, երբ որ խնդիրները պետք է ստանան համակարգային դաշտում լուծումներ, այս առումով կարծում եմ դեռ անելիքը շատ է, համենայն դեպս ինձ հետ հաղորդակցության մեջ, որպես մարդու իրավունքների պաշտպան, ես ամեն դեպքում տեսնում եմ այդ կամքը խնդիրները լսելու եւ փորձելու դրանք լուծել, բայց միանշանակ դա բավարար չէ, պետք է հասնել դրանց վերջնական եւ ամբողջական լուծման։ Դուք հանդիպել եք Դավիթ Տոնոյանի, պաշտպանության նախկին նախարար, կամ մի քիչ կպատմեք, ինչ պահանջով էր նա ձեզ հետ ցանկություն հայտնել հանդիպել, ինչ խնդիրներ է մատնանշել, ընդհանրապես դուք իր կալանքի մեջ մնալու եւ առասարակ կալանավայրում իր պահման պայմանների մնացած հետ կապված ինչ որ խնդիր արձանագրել եք, թե ոչ։ Նախ պարոն Տոնոյան, ես այսպես դետալները չեմ ներկայացնի, որովհետև զրույցը խորհրդապահական է ցանկացած քաղաքացու հետ եւ բնականաբար ես ինձ թույլ չեմ տա էթիկայի նորմեր խախտել եւ դետալներ ներկայացնել։ Ընդհանուր առմամբ կասեմ, որ հիմնական մտահոգությունները, որոնք պարոն Տոնոյանը ներկայացրել է, վերաբերել են թե քրեական վարույթին առնչվող հանգամանքներին, թե նաեւ իր ազատությունից զրկման իրավաչապությանը։ Հատուկ շեշտադրեմ, որ նաեւ պարոն Տոնոյանն է ինքնշել հրապարակային իր տեքստում այն հանգամանքը, որ նաև մեր տարեկան հաղորդման շրջանակներում են այդ խնդիրները համակարգային առումով արձանագրվել, որոնք իր կարծիքով վերաբերելի են նաև իր գործին, եւ մենք ամենը փաստագրել ենք, լսել ենք բոլոր մտահոգությունները, շատ երկար զրույց եմ ինքս ունեցել պարոն Տոնոյանի հետ, եւ պատրաստվում եմ այդ բոլոր մանրամասները ամբողջականացնել, դրանց հետ կապված նախ ինքներս հետազոտություն վերլուծություն անենք ու արդեն մեր ունեցած գործիքակազմը գործել։ Դուք տեսնում եք խախտումները կալանավորման մասով քրեական վարույթի մեջ առհասարակ։ Տեսեք, հիմա հարց եք տալիս, որը վերաբերում է դատարանի կողմից կայացված որոշմանը, եւ բնականաբար ես չեմ կարող դատական քննությանը միջամտել, բայց մենք փորձելու ենք մեր մանդատի շրջանակներում խնդիրները պատշաճ հասցեավորել եւ փորձել դրանց գտնել լուծումներ։ Տիկին Մանասյան, բազմաթիվ ահազանգի դեպքով խնդրում առաջացեք, որովհետեւ ոստիկանությունում դա նորություն է, երբ որ ոստիկանության բաժնում մարդուն կարողանա առանձնացնել ոստիկանության մարդուն։
զգողության տակ գտնվող անձին խոշտանգել, հանդիպել եք իր հետ, խոսել եք, ինչ արձագանք կա եւ ինչպես է գնահատում։ Նախ հատուկ շեշտադրեմ, որ դեպքին մենք անմիջապես ենք արձագանքել, որովհետև դեպքի վերաբերյալ տեղեկատվությունը ստանալուց անմիջապես հետո ես արագ արձագանքման խումբ եմ ուղարկել համապատասխան վայր անձի հետ, ոչ միայն տեսակցելու, այլ նաև նրա կողմից ներկայացվող բոլոր հանգամանքները լսելու, դրանք փաստագրելու համար անմիջապես, չնայած ոչ աշխատանքային ժամին, մենք նաև իրավասում մարմինների հետ ենք հաղորդակցություն վարել, այդ թվում գրավոր, բացի բանա որից անմիջապես մենք նույն օրվա երեկոյան հայտարարություն ենք տարածել ընդհանրապես բռնության դեպքերի անթույլատրելիության մասին կոնկրետ դեպքի հետ կապված։ Բնականաբար ես հիմա չեմ կարող կոնկրետ հանցակազմի կամ արարքի վերաբերյալ վերջնական գնահատական տալ, որովհետև ես ոչ իրավասում արմին եմ ու նաև մի այցի շրջանակներում հնարավոր չի դեպքերի վերաբերյալ վերջնական գնահատական ձևավորել, բայց այն, որ պետք է բռնությունը ընդհանրապես ոչ միայն անթույլատրելի դիտարկվի, այլ նման դեպքեր չպետք է տեղի ունենան պետության իրավասության ներքո գտնվող անձանց հետ, դա ակնհայտ է եւ ես դրա մասին հրապարակներին ուղարկում, այսինքն բոլոր այն միջազգային մարմինները, որոնք որևէ կերպ սկսում են գնահատականներ տալ Հայաստանում մարդու իրավունքներին առնչվող հարցերի հետ կապված։ Նաև ես հիմա գնահատականների մասին չեմ խոսում, երևույթների մասին եմ խոսում, որովհետև դարձյալ յուրաքանչյուրը իր իրավասության շրջանակում է գնահատական տալիս։ Հիմա օրինակ ես չեմ կարող գնահատական տալ վերջնական այսպես, թե այս մարդը հանցագործություն կատարել է թե ոչ, բայց իմ մանդատի շրջանակներում կարող եմ առնվազն հայտնել մտահոգություններ մարդու իրավունքներին առնչվող խնդիրների հետ կապված։ Հիմա ինչ վերաբերում է այդ կազմակերպություններին եւ միջազգային մարմիններին, տեղեկատվությունը բնականաբար նրանք նաև մեզանից են ստանում, այդ թվում մեր կողմից հրապարակային աղբյուրներում հրապարակված միջոցներից, որովհետև օրինակ մեր տարեկան հաղորդումը հրապարակվել է հրապարակային տարբերակով, ձևաչափով եւ այնտեղ իհարկե անոնիմ սկզբունքով, որովհետև դա մարդու իրավունքների պաշտպանության ազգային հաստատությունների կանոններից է նաև բխում, անոնիմ սկզբունքով նաև դեպքեր են նկարագրված։ Տիկին Մանասյան, հիմա իրենք նաև ահազանգում են, նաև Հայաստանում են տարբեր ահազանգեր, ինչու որ շարունակվում են կամայական կալանքները, կիրառվել եւ հատկապես դա արվում են դիմախոսների նկատմամբ։ Կա այսպիսի պատկեր մեզ մոտ։ Ես հիմա փորձեմ հարցին այնպես պատասխանել, որ չխախտեմ դատական իշխանության նկատմամբ հարգանքի այն սկզբունքը, որը իմ նկատմամբ է կիրառել եւ նաեւ սահմանափակում։ Դիմախոսների նկատմամբ կալանքը կիրառվում է որպես պատժ։ Ընդհանրապես կալանքը Հայաստանում չափազանց շատ է կիրառվում եւ ավելին նշեմ, մենք տեղյակ ենք ընդհանրապես քաղաքական ինչ որ գործիչների կամ հանրային գործիչների նկատմամբ կալանքի կիրառման դեպքերի մասին։ Միշտ ես տեղյակ եմ ընդհանրապես Հայաստանում։ Ես տեղյակ եմ ընդհանրապես Հայաստանում կալանքի կիրառման դեպքերի մասին եւ ուզում եմ հատուկ նշել, որ այստեղ չի ուզենա շեշտադրումը կատարել հենց հայտնի գործիչների հետ կապված դեպքերին, որովհետեւ մյուս մարդկանց, հա, սովորական քաղաքացիների հետ կապված եւս դեպքերը շատ են։ Այսինքն շատ նշան դեպքում քննիրն այն է, որ որպես պատիժ է դա կիրառվում։ Կարող է վերջինիս դուք այդ գնահատականն եք իսկ հիմա այդ հարցին ես բազմից եմ պատասխանել, հիմա նույն տրամաբանությամբ չեմ պատասխանել։ Ես հիմա այս հարցին փորձեմ պատասխանել, հիմա նրա համար, որպեսզի մենք եզրահանգենք, որ սա հենց կոնկրետ այս մարդու նկատմամբ է այս վերաբերմունքը, պիտի ունենանք այնպիսի միջավայր, որ բացառապես այս քաղաքացիների նկատմամբ է նման խտրական մոտեցում։ Բնականաբար հնարավոր է լինեն այդ առնչությամբ կասկածներ, բայց այն հանգամանքը, որ Հայաստանում համատարած է այդ խնդիրը, դա միանշանակ մենք էլ ենք արձանագրել եւ ավելին ասեմ, մեր տարեկան հաղորդման շրջանակներում վիճակագրություն ենք արձանագրել այն առումով, որ օրինակ Հայաստանում ազատությունից զրկված անձանց կեսից ավելին կալանավորված անձինք են, ոչ թե դատապարտված անձինք, իսկ սա ին որպես մարդու իրավունքների պաշտպանի կարծիքով խնդրահարույց է։ Դարձյալ ես չեմ ուզում խախտել իմ էթիկայի սկզբունքները, որովհետեւ այստեղ մենք գործում ենք դատական իշխանության վերաբերելի հարցերի մասին, բայց այդ մտահոգությունը ես հայտնել եմ որպես մարդ։ Այսինքն այ հենց այդ հարցում այդ ձեր մտակությունը որտեղ եք հայտնել, իրավապահ հատկապես որ կարոցներ, օրինակ նույն դատախազությանը որտեղ դուք աշխատել եք, վստահեմ ուղիղելի կապով կարող եք ձեր մտակությունները բարձրացնել, որովհետև այդ կալանավորված անձինքը հայտնվում են կալանավայրում հենց նաև մեղադրող դատախազի մեղադրանքի պնդումների արդյունքում, որին եւ ընդառաջ է գնում շատ դեպքում դատավորը։ Չգիտեմ իրավապահ այլ կարոցներ, քննչական կոմիտեին ինչ է ասել եւ իրենք ինչպես են բացատրում, որ այդ վիճակագրությունը այսօր մտահոգի չէ, որ կեսից ավելի կալանավորված անձինք են։ Եվ օրինակ
X անձը, այս դեպքում հայտնի անձանցից, չգիտեմ, Մամիկոն Ասլանյանը 2 տարուց ավելի է կալանավորված է, անհասկանալի է ինչու։ Այն դեպքում, երբ որ շատ դեպքեր կարող ենք տեսնել, որ մարդիկ իսկապես քրեական լուրջ հանցանք են գործել, չգիտեմ, մարդասպանության կամ չգիտեմ, գողության համար, եւ այդ մարդիկ ազատության մեջ են կամ գրավով են ազատության մեջ կամ այլ խափանամիջոցը կիրառված։ Սա ձեզ համար իսկապես մտահոգիչ չէ, թե եւ օրինակ նույն դատախազի հետ եթե խոսել եք, ինչ է ինքը ասել, ինչպես է բացատրում, որ իր դատախազները 2 տարի շարունակ գնում են մարդուն պնդում են, որ ինքը պետք է մնա անազատության մեջ։ Նախ շեշտեմ, որ որպես մարդու իրավունքների պաշտպան ցանկացած պաշտոնատար անձի հետ ես կարող եմ եւ ունեմ ուղիղ կապ եւ անմիջապես եմ հաստատում, այդ թվում բացի գրավոր հաղորդակցությունից նաեւ բանավոր հաղորդակցության միջոցով եւ այն բոլոր մտահոգությունները, որոնք ես ներկայացրել եմ գրավոր հրապարակային այդ թվում տարեկան հաղորդման, տարեկան զեկույցի շրջանակներում, ես դրանք նորություն չեմ պետական մարմինների համար, որովհետեւ ես նաեւ դրանք բանավոր հաղորդակցության շրջանակներում եմ ներկայացրել։ Հատուկ շեշտադրեմ, որ այս տարի պատրաստվում ենք ոչ թե պարզապես, հա, գրել տեքստը, անընդհատ դրա վերաբերյալ խոսել եւ մի կողմ թողնել, այլ մենք արդեն սկսել ենք տարբեր շահագրգիռ մարմինների հետ քննարկումները բոլոր հնարավոր թեմաներով, օրինակ կանխարգելման ազգային մեխանիզմի շրջանակներում վատ վերաբերմունքին առնչվող դեպքերի հետ կապված արդեն սկսել ենք քննարկումներ գործընկերների հետ։ Ըստ էության մտահոգություններին բոլոր մարմինները կարծում եմ հարգալից են վերաբերվում եւ կարծես թե կա այդ համագործակցության ընդհանուր դաշտը, որը մենք այս պահին կարող ենք որպես հարթակ ունենալ, բայց նորից եմ նշում, ինձ համար դա բավարար չէ եւ ինձ համար շատ կարեւոր է, որպեսզի մենք կարողանանք այդ բոլոր խնդիրների պատշաճ քննարկման միջոցով հասնել հարցերի լուծման եւ մի կարեւոր բան եմ նշում, այստեղ խնդիրը ոչ միայն պետական մարմինների մեջ է, շատ անկեղծ կնշեմ, հա, այլ ընդհանուր մտածելակերպի, մտածողության, որովհետեւ օրինակ, եթե Կալանքի ինստիտուտին անդրադառնանք, Կալանքը այսպես շատ ավանդաբար եկել է որպես շատ սովորական խափանման միջոց, որը ինչ որ կոնկրետ տեսակի հանցագործությունների կամ դեպքերի դեպքում հանգիստ կարող է կիրառվել։ Սա մտածողության խնդիր է նաև, որը պետք է փոխվի այդ թվում մարդու իրավունքների կրթության միջոցով եւ նաև մնացյալ հարցերը։ Հիմա օրինակ ես ավելի կարեւոր եմ համարում ներողություն, սա շատ կարեւոր եմ համարում արձանագրել, Հայաստանում առկա օրինակ այն անհանդուրժողականության մթնոլորտը, որ ընդհանրապես կա մեր միջավայրում, սա եւս շատ լուրջ խնդիր է եւ երևի թե մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից շատ ավելի մեծ, քան մնացել բոլոր խնդիրները եւ այդ ուղղությամբ բնականաբար պետք է շատ լուրջ քայլեր անել։ Ասում եք, որ մտածողության խնդիրը, արդյոք այդ մտածողության խնդրի մեջ չի մտնում նաեւ այն, որ իրավապահ մարմինները շարունակում են ավանդույթի ուժով կախված մնալ օրվա քաղաքական իշխանությունից, եւ եթե քաղաքական իշխանությունը պետք է որ X անձին ուղարկեն Կալանքի, իրավապահները շատ հեշտությամբ ուղարկում են Կալանքի։ Եվ մեկ օրինակ նշեմ ընդամենը, երբ որ մեծ իշխանական շրջանակի մարդեր կալանավորված եւ ԿՊԱ-ական իշխանական падգամավորներն են միջնորդություն ներկայացնում դատարան, դատարանը դա բավարարում է եւ Կալանքից ազատում է, փոխում է խափանման միջոցը։ Երբ որ խոսքը ընդդիմադիր շրջանակի մասին է եւ ընդդիմադիր падգամավորներն են գնում իրենց բարձր հեղինակությամբ միջնորդում, որ դատարանը ընդունի այդ միջնորդությունը եւ փոխի խափանման միջոցը, մերժում են։ Այս սա մտածողության հարց է, կախվածությունը, վախվորածությունը, ստրկամտությունը, չգիտեմ, գործադիր իշխանության նկատմամբ հատուկ վերաբերմունք է, հարգանք է, չգիտեմ, ո՞նց է գնահատում։ Նախ նրա համար, որպեսզի ես արժանահավատ եզրահանգում անեմ, որը հարիր կարող է լինել մարդու իրավունքների պաշտպանին, բնականաբար ոչ թե այդպես մի հանգամանքի քննարկում է անհրաժեշտ, այլ շատ այլ հանգամանքների։ Ես պարզապես նորից կհիշեցնեմ իմ մտահոգությունը, որը չեմ կարծում, որ վերաբերելի է բացառապես իրավապահ մարմիններին եւ բացառապես իրավապահ մարմինների մտածողությանը։ Մի անգամից եմ ասում, իրականում այդ մտածողությունը ընդհանուր է եւ գալիս է նաեւ Հայաստանում առկա մարդու իրավունքների կրթությունից, որը ամբողջությամբ պետք է վերապրես։ Տիկին Մանասյան, Մանասյան հանդիպել է վերջին հարցը։ Իհարկե, Սարսանյան միջազգային ճանաչման գործընթացը ինչպես է գնահատում ընդհանուր առմամբ։ Նախ հատուկ շեշտադրեմ, որ ցանկացած ոչռակորդություն պետք է դատապարտվի, որպեսզի մենք զերծ մնանք հետագայում նաև նման նոր ոչռակորդություններից եւ նոր դեպքերից, եւ ես դրա մասին հատուկ շեշտադրում եմ արել նաեւ իմ այսօրվա ուղերձում։ Հատուկ ուզում եմ արձանագրել, որ նաեւ նման դեպքերի չդատապարտումն է հանգեցնում շատ ավելի բացասական երևույթների, օրինակ 2023 թվականին Լեռնային Ղարաբաղի ամբողջ էթնիկ հայ բնակչության բռնի տեղահանմանը, նրանց կրած շատ լուրջ տանջանքների, այդ թվում այն տարբեր դեպքերի, որոնք ես ինքս իմ զեկույցում եմ արձանագրել, մասնավորապես օրինակ խոշտանգումների, մարմինների անթամախեղման դեպքեր, քաղաքացիական անձանց թիրախավորում եւ այլն, եւ շատ կարեւոր եմ համարում, այո, որպեսզի այս ամենը հասցեավորվի եւ այս ամենը արժանանա պատշաճ գնահատական։ Տիկին Մանասյան, Տավուշում, Տավուշի հետ հատվածում սահմանազատումից հետո դուք
ինչ որ ուսումնասիրություն, հետազոտություն կամ վերլուծություն ունեք մարդու իրավունքների տեսանկյունից, ինչ խնդիրներ կառաջանան այնտեղ, մարդկանց կյանքի բնականոն ընթացքը խաթարվելու ռիսկեր տեսնում եք, թե ոչ, սահմանազատման արդյունքում? Նախ հատուկ նշեմ, որ դեռևս մինչև այս պրոցեսը ես ինքս մեկնել եմ Տավուշ, Տավուշի սահմանամերձ բնակավայրերում, որպես մարդու իրավունքների պաշտպան եղել եմ նախորդ տարվա 2023 թվականի ամռանը, եւ այս գործընթացների վերաբերյալ տեղեկատվությունը ստանալուց հետո, եթե չեմ սխալվում, մոտավորապես 2 շաբաթ առաջ եւս ես մեկնել եմ սահմանամերձ բնակավայրեր, եւ ինձ համար կարեւոր է իմ մանդատի շրջանակներում գործառույթն իրականացնելը, այսինքն քաղաքացիների խնդիրները մտահոգ ուցուները արձանագրելը եւ մարդու իրավունքների տեսանկյունից դրանք հասցեավորելը։ Դրանք երկու հարցությունում են հասցեավորված, մեկը այն վնասները, որոնք քաղաքացիները կրել են ադրբեջանական տարբեր զինված միջամտությունների արդյունքում, որովհետեւ բոլորս հիշում ենք այն դեպքերը, որոնք ընդամենը մի քանի շաբաթ առաջ են տեղի ունեցել։ Դրա վերաբերյալ, այո, դրա վերաբերյալ մենք նախ հստակ արձանագրումներ ենք արել եւ մեր ունեցած ամբողջ տեղեկատվությունը արձանագրումներով, լուսանկարներով, ապացույցներով ուղարկել ենք թե միջազգային դերակատարներին, թե ուղարկել ենք պետական իրավասում արմիններին, եւ երկրորդ հարցությունը արդեն քաղաքացիների խնդիրներն են այս համատեքստում։ Քաղաքացիները մեզ բազմաթիվ մտահոգություններ են հայտնել տարբեր հարցերի հետ կապված, թե իրենց անվտանգության, թե սեփականության իրավունքի եւ այլն։ Ես այդ ամենը ոչ միայն արձանագրել եմ, այլ նաեւ արդեն թե բանավոր հաղորդակցության միջոցով, թե նաեւ գրավոր պաշտոնապես ուղարկել եմ իրավասում արմիններին։ Ինձ համենայն դեպս այս պահին տրված է հավաստում, որ քաղաքացիների բոլոր իրավունքները երաշխավորելու ուղղությամբ ակտիվ աշխատանքներ են իրականացվում, բայց ինձ որպես մարդու իրավունքների պաշտպանի կարևոր է մոնիթորինգի ենթարկել պրոցեսը անընդհատ, այսինքն մենք հենց քաղաքացիների իրավունքների հետ կապված խնդիրներ ենք տեսնում կամ տեսնելու, բնականաբար անմիջապես հասցեավորել։